Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Միքոն գնալով ավելի պատճառներ ա տալիս, որ Աննան իրան ատի, էնքան ստոր ա, որ Հենրիին լարում ա Աննայի դեմ, շատ լավ իմանալով, որ Հենրին Աննայի թուլությունն ա։ Սենց ա շնորհակալություն հայտնում Աննայի արածի դիմաց, որ տղուն հարազատի պես սիրեց ու մեծացրեց։ Հենրի, մորդ հանդեպ հարգալից եղիր, մի մոռացիր, որ մայրդ միշտ կողքիդ ա եղել, օգնել ու աջակցել։ Սոսը բոլորից վրեժ կլուծի ու լավ կանի, բացի Աննայից։ Աննան կլինի իր ասած բացառությունը, որովհետև Աննայի հանդեպ սիրո դեմ անգամ Սոսի վրեժի ծարավն է անզոր։ Ինչ ուզում եք արեք, բայց Աննայի ու Հենրիի կապը չփչացնեք, իրենց կապը էդ սերիալի ամենալավ բանն ա։ Աննայի ու իր երեխաների տեսարանը շատ հուզիչ էր, Միքոն ինչ էլ ասի, ինչ էլ անի, Աննան լավ մայր ա եղել ու իր երեխաները դա չեն մոռանա, հատկապես, որ ինքը ոչ մի սխալ բան չի արել։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։